Բարևսելի հայ ժողովուրդ, Հիսուսի խաղաղությունը բոլորիս վրա, ամեն։ Ուզում Աստվածաշնչյան մի պատմություն ներկայացնեմ, որտեղ Սավուղը, որը Իսրայելի թագավորն էր, բայց որը կորցրել էր Աստծո օրհնությունն ու օծությունը իր աննազանդության պատճառով, դիվահարված վիճակում էր։ Ու ինքը, քանի որ այդ վիճակում էր, Սատանան էր իրան առաջնորդում, ու ինքը անում էր քայլեր, որը նույնիսկ անհասկանալի էր։ Ինքը անդադար փորձում էր Դավթին սպանել, Դավիթը, որը Իսրայելի փրկության պատճառն էր դառել, հենց ինքն էր, որ հաղթել էր Գողիաթին ու ազատել էր Իսրայելը գերությունից։ Բայց քանի որ Սավուղի սիրտը ծռված էր ու Աստծո հետ չէր, ոչ թե Դավիթը իր համար Աստծո օրհնված մեկն էր, որը Իսրայելին փրկություն բերեց, այլ Սավուղի աչքին ամեն ինչ այլ կերպ էր երևում։ Նախանձից ինքը իր տեղը չէր գտնում, որովհետև ժողովուրդը սկսել էր Դավթին ընդունել որպես Աստծո օծյալ ու իր երգերի մեջ գովաբանում էր։ Ու այս նախանձը Սավուղին հանգիստ չէր տալի, ու ինքը անդադար մտածում էր ոնց Դավթին սպանի։ Ու երբ որ Դավիթը փախնում է Սավուղի ձեռքից, ինքը սկզբից գնում է մի քահանայի մոտ, որտեղ առաջնեկության հացն է ուտում, քահանան ուրիշ հաց չի ունենում, տալիս է նաև Գողիաթի սուրը, որը Դավիթը սպանել էր Գողիաթին, ու այդ սուրը այդ քահանայի մոտ էր տաճարում, ու քահանան արժանի ձևով պատվում է Դավթին, իր մեջ քահանա տեսնում է Աստծո օծյալին, թեկուզ որ Դավիթը օծված էր Սամուելի կողմից, բայց ոչ մեկ չգիտեր, բայց քահանան ինքը Աստծո հոգով գիտեր ում հետ գործ ունի, ու բնական է իր սիրտը Դավթի հետ էր, ու ինքը եւ աղոթում էր Դավթի համար, եւ պաշտպանում էր Դավթին, եւ ամեն հնարավոր ձևով օգնեց, որ Դավիթը այդ պահին ինչի կարիք որ ուներ, իր կարիքը լրացված լինի։ Ու Սավուղը, երբ որ իմանում այս ամենը, շատ է ջղային անում, ու ինքը իմանալով հանդերձ, որ քահանան Աստծո ծառայողն է, Աստծո սպասավորն է, Աստծո կողմից դրվածն է, հրամայում է, որ քահանային սպանեն։ Գիտեք, այս պատմությունը Աստվածաշնչում յուրահատուկ պատմություն է։ Ամեն մեկը չի, որ քահանայի վրա ձեռք է բարձրացրել, բայց այն թագավորը, որը դիվահարված էր ու ընդհանրապես Աստծո հետ կապ չուներ, իր աչքին բան չի գալի։ Ինքը իրականացնում է դիվային ծրագիր Աստծո քահանայի վրա ձեռք բարձրացնելով։ Ես ուղղակի կդնեմ այս պատմությունը ինքներդ լսեք ու տեսեք ինչքան սարսափելի է, երբ որ մարդը Աստծուց շատ հեռու է, ընդհանրապես Աստծուն չի ճանաչում ու իրան կարա թույլ տա բաներ, որը բացահայտ մեղք է Աստծո առաջ։ Տիրոջ օրհնությունը ձեր վրա։ Ես օրհնում եմ, որ ամեն մեկը Աստծո կամքի գիտությունը ճանաչի ու գիտակցի ինչքան կարևոր է Աստծո դրված ծառայողի հանդեպ ճիշտ սիրտ ունենալը։ Հակառակ դեպքում պատիժը գալիս է Աստծուց, որտեվ մի քանի գլուխ այն կողմ այս պատմությունը երբ որ կլսեք, Սավուղը պատերազմի մեջ իր որդիների հետ թշնամու ձեռով մեռնում է ու ոչնչանում է, ու գահը ազատվում է Դավթի համար։ Աստծո օծյալի վրա ձեռ բարձրացնողը չունի ապագա, իր կյանքը հենց այդ պահից արդեն ավարտված է։ Ես դնեմ այդ պատմությունը ինքներդ լսեք ու Տիրոջ օրհնությունը թող լինի ամեն մեկիդ վրա Հիսուսի անունով, ամեն։ Գիրք Ա թագավորաց, գլուխ 20-րդ։ Եվ Դավիթը Ռամային ավաթից փախավ և գնաց Հովնաթանի առաջին ասեց. Ես ինչ եմ արել, ինչ է իմ հանցանքը, և ինչ մեղք եմ գործել քո հոր առաջին, որ նա ինձ ուզում է մեռցնել։ Եվ Հովնաթանն ասեց նրան. Քավ լիցի, դու պիտի չմեռնես, ահա իմ հայրը մեծ կամ փոքր մի բան չէ անում առանց ինձ հայտնելու, և իմ հայրն ինչու համար պիտի ծածկի այդ բանը ինձանից, այդպիսի բան չկա։ Եվ Դավիթն երդում էլ արավ և ասեց. Քո հայրը լավ գիտե, որ ես քո առաջին շնորհք եմ գտել։
Նրա համար ասում է, թե Հովնաթանն այս բանը չիմանա, միգուցե վշտանա։ Բայց կենդանի է Տերն ու կենդանի է քո անձը, որ իմ ու մահվան մեջտեղը միայն մեկ քայլ կա։ Եվ Հովնաթանն ասեց Դավիթին. ինչ որ քո սիրտն ինձ ասե, ես քեզ կանեմ։ Եվ Դավիթն ասեց Հովնաթանին. ահա այգուց ամսագլուխ է, և պետք է, որ ես նստեի թագավորի հետ կերակուր ուտելու, սակայն ինձ թող տուր, որ մինչև 3-րդ օրվա իրիկունը դաշտի մեջ թակ կենամ։ Եթե հայրդ ինձ որոնելու լինի, ասես, որ Դավիթն ինձ շատ աղաչեց, որ շտապե իր քաղաքը Բեթլեհեմ, որովհետև այնտեղ բոլոր ազգատոհմի տարեկան զոհն է։ Եթե այսպես ասե, լավ, այն ժամանակ քո ծառայի համար խաղաղություն է, բայց եթե բարկանա, իմացիր, որ նրանից որոշված է այդ չարությունը։ Եվ ծառայիդ ողորմություն արա, որովհետև դու քո ծառային քեզ հետ Տիրոջ ուխտը մտցրիր։ Եվ եթե ինձ վրա մեկ հանցանք կա, դու մերձրու ինձ, և ինչու համար ինձ քո հորը տանես։ Եվ Հովնաթանն ասեց. քավ լիցի, որ ես իմանալով, թե իմ հոր կողմանը քեզ համար չարիք է որոշված, և այն քեզ չիմացնեմ։ Եվ Դավիթն ասեց Հովնաթանին. ով կիմացնե ինձ, եթե քո հայրը քեզ խստությամբ պատասխանե։ Եվ Հովնաթանն ասեց Դավիթին. եկ դուրս գնանք դաշտը, և երկուսն էլ գնացին դաշտը։ Եվ Հովնաթանն ասեց Դավիթին. վկա է Իսրայելի Տեր Աստվածը, որ այս ժամանակ էգուց կամ մյուս օր իմ հորը քննելով տեսնեմ, թե Դավիթի համար լավ է, և նույն ժամանակ մարդ չուղարկեմ և քեզ չհայտնեմ։ Տերը Հովնաթանին այսպես և սրանից ավելի անե, բայց եթե իմ հայրը քեզ չարություն անել ուզե, քեզ կհայտնեմ և քեզ կարձակեմ, որ խաղաղությամբ գնաս, և Տերը քեզ հետ լինի, ինչպես որ իմ հոր հետ էր։ Եվ ոչ միայն դեռ իմ կենդանության ժամանակին դու ինձ Տիրոջ ողորմությունը անես, դեռ ես չմեռած։ Մանավանդ ոչ էլ այն ժամանակ քո ողորմությունը իմ տանիցը չկտրես հավիտյան, երբ որ Տերը Դավիթի բոլոր թշնամիներին երկրից վրայից ջնջե։ Եվ Հովնաթանը Դավիթի տան հետ դաշնակցություն արավ և ասեց. Տերը Դավիթի թշնամիներիցը վրեժ առնե։ Եվ Հովնաթանը Դավիթին կրկին երդումանել տվավ նրան սիրելու համար, որովհետև նրան սիրում էր իր անձի պես։ Եվ Հովնաթանը նրան ասեց. էգուց ամսագլուխ է, և քեզ պիտի որոնեն, որովհետև քո տեղը դարտակ պիտի մնա։ Եվ 3-րդ օրը շուտով իջնես, և գաս այն տեղը, ուր որ այն բանի օրը թակ կացար, և Եզելի քարի մոտ նստես։ Եվ ես նրա մոտ 3 նետ կգցեմ նշան գցելու պես։ Եվ ահա տղան կուղարկեմ ասելով. գնա նետերը գտիր։ Եվ եթե տղային ասեմ, ահա նետերը քեզանից այս կողմն են, նրանց վեր առ, այն ժամանակ գաս, որովհետև քեզ համար խաղաղություն է, և մի բան չկա, Տերը կենդանի է։ Բայց եթե տղային այսպես ասեմ, ահա նետերը քեզանից այն կողմն են, այն ժամանակ գնաս, որովհետև Տերն է քեզ ուղարկում։ Եվ այս խոսքի համար, որ ես ու դու խոսեցինք, ահա Տերը իմ և քո մեջն է հավիտյան։ Եվ Դավիթը դաշտումը թակ կացավ։ Եվ երբ որ եղավ ամսագլխին, թագավորը հացի նստեց կերակուր ուտելու։ Եվ թագավորը իր սովորության պես իր աթոռի վրա պատի աթոռի վրա նստեց։ Եվ Հովնաթանը կանգնեց, և Աբենները նստել էր Սավուղի մոտ, և Դավիթի տեղը դարտակ էր։ Եվ Սավուղն այն օրը մի բան չխոսեց, որովհետև ասեց. նրան մի բան է պատահել, նա մաքուր չէ, անտարակույս մաքուր չէ։ Եվ հետևյալ օրը ամսի 2-ին էլ Դավիթի տեղը դարտակ էր։ Եվ Սավուղն իր որդի Հովնաթանին ասեց. Հեսեի որդին ինչու համար 3 ու այսօր հացի չեկավ։ Եվ Հովնաթանը Սավուղին պատասխանեց. Դավիթն ինձանից հրաման խնդրեց, որ Բեթլեհեմ գնա, և ասեց. աղաչում եմ, ինձ արձակիր, որովհետև այն քաղաքումը մեր ազգատոհմը զոհ ունի, և իմ եղբայրն ինձ պատվիրել է, և եթե հիմա քո աչքերի առաջին շնորհք եմ գտել, աղաչում եմ, ինձ թող տուր գնամ և եղբայրներիս տեսնեմ։ Այս պատճառով թագավորի սեղանին չեկավ։ Եվ Սավուղի բարկությունը բորբոքվեց Հովնաթանի դեմ, և նրան ասեց. ով ապստամբ և չար կնկազավակ, միթե ես չգիտեմ, որ դու Հեսեի որդին ընտրել ես քո ամոթի և քո մոր ամոթի և խայտառակության համար, որովհետև քանի որ Հեսեի որդին երկրից վրա ողջ է, դու չես հաստատվի, ոչ էլ քո թագավորությունը։ Եվ հիմա մարդ ուղարկիր և նրանից մոտ բեր, որովհետև նա մահապարտ է։ Եվ Հովնաթանն իր հորը Սավուղին պատասխանեց և ասեց. ինչու համար պիտի մերձանվի, ինչ է արել։ Եվ Սավուղը նիզակը շպրտեց նրա վրա, որ նրան զարկե։ Այն ժամանակ Հովնաթանն իմացավ, որ իր հայրը որոշել է, որ Դավիթին մերձենե։
Եվ Հովնաթանը սեղանիցը վեր կացավ բարկությունը բորբոքված, և ամսի երկրորդ օրը կերակուր չկերավ, որովհետև Դավիթի համար տխրեց, որ իր հայրը նրան անարգեց։ Եվ երբ որ առավոտ եղավ, Հովնաթանը դուրս եկավ դաշտը, Դավիթին հետ որոշած ժամանակին, և իր հետ մի փոքր տղա կար։ Եվ իր տղային ասեց. «Վազիր գտիր այս նետերը, որ ես գցում եմ»։ Եվ երբ որ տղան վազում էր, նա նետը նրանից այն կողմը գցեց։ Եվ երբ որ այն տղան Հովնաթանի գցած նետի տեղը գնաց, Հովնաթանը այն տղայի ետևից կանչեց և ասեց. «Ահա նետը քեզանից այն կողմն է»։ Եվ Հովնաթանը այն տղայի ետևից կանչեց. «Շուտ արա, շտապիր, մի կանգնիր»։ Եվ Հովնաթանի տղան նետերը ժողովեց և եկավ իր տիրոջ մոտ։ Բայց տղան մի բան չգիտեր, միայն Հովնաթանն ու Դավիթը գիտեին այս բանը։ Եվ Հովնաթանն իր գործիքները տղային տվավ և նրան ասեց. «Գնա քաղաքը տար»։ Եվ տղան գնաց, և Դավիթը հարավային կողմից դուրս եկավ և գետին ընկավ երեսի վրա, և 3 անգամ երկրպագություն արավ, և իրար համբուրեցին ու իրար վրա լաց եղան, մինչև որ Դավիթը շատ լաց եղավ։ Եվ Հովնաթանը Դավիթին ասեց. «Գնա խաղաղությամբ, ինչպես որ մենք երկուսս Տիրոջ անունով երդում արինք, և ասացինք, թե Տերը իմ ու քո մեջ, և իմ սերունդի ու քո սերունդի մեջ վկա լինի մինչև հավիտյան»։ Եվ Դավիթը վեր կացավ գնաց, Հովնաթանն էլ գնաց քաղաքը։ Գիրք Ա թագավորաց, գլուխ 21։ Եվ Դավիթը գնաց Նոբ Աքիմելեք քահանայի մոտ, և Աքիմելեքը զարհուրելով Դավիթին դիմավորեց և նրան ասեց. «Ինչու համար մենակ ես, և հետդ մարդ չկա»։ Եվ Դավիթն Աքիմելեք քահանային ասեց. «Թագավորը ինձ մի բան է հրամայել և ինձ ասել. ոչ մի մարդ չիմանա այն բանը, որի համար քեզ ուղարկում եմ, և որ քեզ հրամայեցի։ Եվ ես երիտասարդներին այսինչ տեղն եմ որոշել։ Հիմա ինչ կա ձեռքիդ տակ, ինձ 5 հաց տուր, կամ ինչ որ կգտնվի»։ Եվ քահանան Դավիթին պատասխանեց և ասեց. «Ձեռքիս տակ հասարակ հաց չկա, միայն սուրբ հաց կա, երիտասարդները գոնե եթե կանանցից զգուշացել են, թող ուտեն»։ Եվ Դավիթը քահանային պատասխանեց և նրան ասեց. «Կանայք մեզանից հեռու են երեկվանից և մյուս օրից, երբ որ ես դուրս եկա, և երիտասարդների ամանները մաքուր են, և այս էլ հասարակի պես է, մանավանդ որ այսօր ամանների մեջ սրբագործվում է»։ Եվ քահանան սուրբ հացը տվավ նրան, որովհետև այնտեղ ուրիշ հաց չկար, բայց միայն առաջավորության հացը, որ Տիրոջ առաջիցը վեր էր առնվում, և վեր առնված օրը տաք հաց էր դրվում։ Եվ այն օրը Սավուղի ծառաներից մեկը այնտեղ Տիրոջ առաջին արգիլված էր, և նրա անունը Եդովմայեցի Դովեկ էր։ Նա Սավուղի հովիվների գլխավորն էր։ Եվ Դավիթն Աքիմելեքին ասեց. «Այստեղ ձեռքիդ տակ նիզակ կամ սուր չկա, որովհետև սուրս ու զենքերս հետս չառա, նրա համար, որ թագավորի գործը ստիպողական էր»։ Եվ քահանան ասեց. «Ահա փղշտացի Գողիաթի սուրը, որ նրան Էլայի հովիտումը մեռցրիր, ահա նա եփուդի ետև մի հագուստում փաթաթված է, եթե նրան կառնես, առ, որովհետև այստեղ նրանից ուրիշը չկա»։ Եվ Դավիթն ասեց. «Նրա նմանը չկա, նրան ինձ տուր»։ Եվ այն օրը Դավիթը վեր կացավ և Սավուղի երեսիցը փախավ, գնաց գեթի Անքուս թագավորի մոտ։ Եվ Անքուսի ծառաները նրան ասեցին. «Չէ՞ որ սա է երկրի թագավորը, Դավիթը, սրա համար չէր, որ պարբռնողները պատասխանելով երգում էին և ասում. Սավուղն իր հազարավորներին զարկեց, և Դավիթն իր բյուրավորներին»։ Եվ Դավիթն այս խոսքերը դրավ իր սրտի մեջ, և գեթի թագավորի Անքուսի երեսիցը շատ վախեցավ։ Եվ նրանց առաջին իր կերպարանքը փոխեց, նրանց ձեռքի տակ իր անխելագար ձևացրեց։ Դռների փեղկերի վրա նշաններ էր գցում և լորձունքները ծորեցնում էր իր մորուքի վրա։ Եվ Անքուսն իր ծառաներին ասեց. «Ահա տեսաք այս մարդը, որ խելագար է, նրան ինչու համար ինձ մոտ բերիք։ Մի՞թե ես խելագարների կարոտ եմ, որ դրան բերիք իմ առաջը գիժություն անելու համար, դա իմ տունս մտնե»։ Գիրք Ա թագավորաց, գլուխ 22։ Եվ Դավիթն այնտեղից գնաց և փախավ Ոդողոմի քարայրը հասավ։ Եվ իր եղբայրները և իր հոր բոլոր տունը լսեցին, և իջան այնտեղ նրա մոտ։ Եվ նրա մոտ հավաքվեցան ամեն հարստահարյալ մարդիկ, պարտք ունեցող մարդիկ և ամեն սիրտը վիրավորված մարդիկ, և նա նրանց վրա զորագլուխ եղավ, և նրա հետ 400-ի չափ մարդ եղան։ Եվ Դավիթն այնտեղից գնաց Մովաբի մասփան, և Մովաբի թագավորին ասեց. «Աղաչում եմ, թող իմ հայրն ու մայրը ձեզ մոտ գան, մինչև որ իմանամ, թե Աստված ինձ ինչ պիտի անե»։
և նրանց Մովաբի թագավորի առաջը բերել տվավ, և նրանք նրա մոտ բնակվեցան, որ չափ ժամանակ, որ Դավիթը բերդումն էր։ Եվ Գադ մարգարեն Դավիթին ասեց. «Բերդումը մի նստիր, և դուրս եկ գնա Հուդայի երկիրը»։ Եվ Դավիթը գնաց Հարեթի անտառը մտավ։ Եվ Սավուղը լսեց, որ Դավիթը և նրա հետ եղող մարդիկը իմացվել են, և Սավուղը Գաբայի մեջ Ռամայի մոշի ծառի տակին նստել էր, և նիզակը իր ձեռքին, և իր ամեն ծառաներն էլ կանգնել էին իր մոտ։ Եվ Սավուղն ասեց իր մոտ կանգնող ծառաներին. «Լսեցեք, ով Բենյամինի որդիք, Հեսեի որդին ձեր ամենքիդ էլ արդեր և այգիներ պիտի տա, ամենքիդ էլ հազարապետներ ու հարյուրապետներ պիտի անե, որ ամենքդ ինձ դեմ միաբանվել եք, և Հեսեի որդիի, իմ որդիի հետ արած դաշնակցությունը իմ ականջին ասող չկա։ Եվ ձեր մեջ մարդ չկա, որ ինձ համար ցավ է, և ինձ հայտնե, թե իմ որդին իմ ծառային ինձ դեմ է վեր կացրել, որ դարանամուտ լինի, ինչպես որ այսօր է»։ Եվ Սավուղի ծառաների վերակացու Եդովմայեցի Դովեկը պատասխանեց և ասեց. «Ես Հեսեի որդիին տեսա, որ եկավ Նոբ Աքիթովբի որդի Աքիմելեքի մոտ, և նա նրա համար Տիրոջը հարցրեց, և նրան պաշար տվավ, և Փղշտացի Գողիաթի սուրը տվավ նրան։ Այն ժամանակ թագավորը մարդ ուղարկեց և Աքիթովբի որդի Աքիմելեք քահանային և նրա հոր բոլոր տունը Նոբի մեջ եղող քահանաներին կանչեց, և ամենքն էլ եկան թագավորի մոտ։ Եվ Սավուղն ասեց. «Լսիր, ով Աքիթովբի որդի»։ Եվ նա ասեց. «Ահա ես, տեր իմ»։ Եվ Սավուղը նրան ասեց. «Ինչու համար ինձ դեմ միաբանվեցաք դու և Հեսեի որդին, և դու նրան հաց ու սուր տվիր, և նրա համար Աստծուն հարցրիր, որ նա ինձ դեմ վեր կենա դարանամուտ լինի, ինչպես որ այսօր է»։ Եվ Աքիմելեքը պատասխանեց թագավորին և ասեց. «Քո բոլոր ծառաների մեջ ով կա Դավիթի պես հավատարիմ, որ թագավորի փեսա, հրամաններիդ լսող և քո տան մեջ պատվավոր է։ Միթե ես այսօր եմ սկսել նրա համար Աստծուն հարցնելու։ Քավ լիցի։ Թագավորը իր ծառայի վրա իմ հոր բոլոր տան վրա մի բան չդնե, որովհետև ծառատ այս բոլոր բաներից մի պստիկ կամ մեծ բան չգիտեր»։ Եվ թագավորն ասեց. «Ով Աքիմելեք, անպատճառ պիտի մեռնես, և քո հոր բոլոր տունը»։ Եվ թագավորն իր մոտ կանգնող սուրհանդակներին ասեց. «Ետ դարձեք և Տիրոջ քահանաներին մերձրեք, որ նրանց ձեռքն էլ Դավիթի հետ է, որովհետև գիտեին նրա փախչելը և ինձ չհայտնեցին»։ Բայց թագավորի ծառաները չուզեցին իրանց ձեռքը ձգել Տիրոջ քահանաներին զարկելու։ Եվ թագավորը Դովեկին ասեց. «Դու դարձիր և քահանաներին զարք»։ Եվ Եդովմայեցի Դովեկն ետ դառավ և քահանաներին զարկեց։ Եվ այն օրը նա 85 մարդ մերձրեց, որ քթանի եփուդ էին հագնում։ Եվ քահանաների Նոբ քաղաքը սուրի բերանով անցրեց, մարդից մինչև կին, երեխայից մինչև կաթնակեր մանուկը, և մինչև արջառը, էշը և ոչխարը սուրի բերանով անցրեց։ Եվ Աքիթովբյան Աքիմելեքի մեկ որդին, որի անունը Աբիաթար էր, ազատվեցավ և փախավ Դավիթի ետևից։ Եվ Աբիաթարը Դավիթին պատմեց, թե Սավուղը Տիրոջ քահանաներին մերձրեց։ Եվ Դավիթն Աբիաթարին ասեց. «Ես այն օրը իմացա, երբ որ Եդովմայեցի Դովեկն այնտեղ էր, թե անպատճառ Սավուղին պատմելու է. քո հոր տան բոլոր հոգիների հանցավորը ես եմ։ Ինձ մոտ նստիր, մի վախենար, որովհետև իմ հոգին որոնողը քո հոգին էլ է որոնում, բայց դու ապահով ես ինձ մոտ»։ Ա թագավորաց, գլուխ 31։ Եվ փղշտացիները պատերազմ էին անում Իսրայելի հետ, և իսրայելացի մարդիկը փախան փղշտացիների առաջից և սպանված վայր ընկան Գեղբոե սարի վրա։ Եվ փղշտացիները Սավուղին և նրա որդիներին հասան, և փղշտացիները զարկեցին Սավուղի որդկանց՝ Հովնաթանին, Աբինադաբին և Մեղկիսավեին։ Եվ պատերազմը Սավուղի դեմ սաստկացավ, և աղեղնավորները նրան գտան, և աղեղնավորներիցը շատ վիրավորվեցավ։ Եվ Սավուղն ասեց իր կապարճակիրին. «Սուրդ հանիր և նրանով ինձ խոցիր։ Միգուցե այս անթլպատները գան և ինձ խոցեն, և ինձ ծաղր անեն»։ Բայց նրա կապարճակիրը չուզեց, որովհետև շատ վախեցավ։ Եվ Սավուղն առավ սուրը և ընկավ նրա վրա։ Եվ երբ որ նրա կապարճակիրը տեսավ, որ Սավուղը մեռավ, նա էլ իր սուրի վրա ընկավ և մեռավ նրա հետ։ Եվ այսպես մեռան Սավուղը և նրա 3 որդիքը և նրա կապարճակիրը, և նրա բոլոր մարդիկը նույն օրը մեկտեղ։ Եվ տեսան Իսրայելի մարդիկը, որ Հովիտի այն կողմին և Հորդանանի այն կողմին էին, թե իսրայելացիները փախան, և թե մեռան Սավուղը և նրա որդիքը, այն ժամանակ թողեցին քաղաքները և փախան։ Եվ փղշտացիները եկան ու նրանց մեջ բնակվեցան։
Եվ եղավ հետևյալ օրը, որ փղշտացիները եկան մեռելները մերկացնելու, և գտան Սավուղին և նրա 3 որդիներին Գեղբոե սարի վրա ընկած։ Այն ժամանակ նրա գլուխը կտրեցին և զենքերը հանեցին, և փղշտացիների երկրի շրջակայքը մարդ ուղարկեցին, որ իրանց կռատուներին ու ժողովրդին ավետիս տան։ Եվ նրա զենքերը դրին Աստարովթի տանը, և նրա մարմինը կախեցին Բեթսանի պարիսպիցը։ Եվ երբ որ Գաղադի Հաբիսի բնակիչները լսեցին, ինչ որ փղշտացիները արել էին Սավուղին, բոլոր քաջ մարդիկը վեր կացան և բոլոր գիշերը գնացին և վեր առան Սավուղի մարմինը և նրա որդկանց մարմինները Բեթսանի պարիսպիցը։ Եվ եկան Հաբիս և նրանց այրեցին այնտեղ, և նրանց ոսկորներն առան և թաղեցին նրանց Հաբիսումն այն ծառի տակ, և 7 օր ծոմ պահեցին։